Բարև ձեզ։ Վերջիններին Հայաստանում մեծ աղմուկ բարձրացրեց տեղեկությունն այն մասին, թե միջազգային ավիացիոն կազմակերպությունը հետագայում պարզվեց, որ խոսքը եվրոպական թռիչքային անվտանգության գործակալության մասին է, այսպես ասած, լիցենզիայի ձրկել է Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեին։ Դեռ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի արձագանքը մեկնաբանությունները չկային, բայց Հայաստանում արդեն մարդիկ քննարկում էին Հայաստանին հասցված վնասի, ավիացիային հասցված վնասի չափը, պահանջում կամ կանխատեսում էին քաղաքացիական ավիացիայի կոմիտեի ղեկավար Տաթևիկ Ռևազյանի հրաժարականը։ ADTV հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ 1993-ից 96 թվականներին Հայաստանի քաղաքացիական ավիացիայի ղեկավար Շահեն Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Բարև ձեզ։ Նկարագրած է աղմուկին հետևեց արդեն քաղաքացիական ավիացիայի կոմիտեի պարզաբանումները, մեկնաբանություններով հանդես եկավ հենց ղեկավարը Տաթևիկ Ռևազյանը։ Դուք ինչ կասեք ընդհանուր ստացված իրավիճակի մասին։ Դե ընդհանրապես պետք է հասկանալ, ով ինչ դրդապատճառներով է այդ լուրը տարածում, շատերը սկզբից կեղծ լուրեր տարածվեցին, հիմնականում այդ բլոգ նյուզից copy-paste տարած այդ լուրը, մի քանի կայքեր անմիջապես տարածեցին դա, ես անմիջապես Facebook-ում գրեցի, որ նման բան գոյություն չունի, չեն կարող պետական ցանալական մարմնին որևէ մի ինչ-որ կազմակերպություն արտոնագիր զրկի, ախր արտոնագիր, ինչպես այդպիսին արտոնագիր պետական մարմինը չունի, իր արտոնագիրը սահմանադրությունն է կամ կառավարման համակարգը, որ գոյություն է Հայաստանում։ Ես անմիջապես գրեցի, որ դա ոչ նոր նորություն չի, դա շատ վաղուցվանից է բանը, սանկցիաները ավիացիոն գործնեության վրա Հայաստանում, դա նույնիսկ, եթե հիշում եք, Գվինեայի պատմությունից է սկսվել, որ Գվինեայում ձերբակալեցին մեր օդաչուներին, կարծեմ 2003 թե 4 թիվն էր դա, 2004 թվին։ Դե ինչ ասես, փոխանակ մեղադրեն այն մարդկանց, ովքեր որ ավիրեցին այդ ավիացիայի ոլորտը, հիմա հարցակվել են այս աղջիկա վրա։ Հիմա այս աղջիկը մեղավորությունը միայն նրանումն է, որ ինքը չի հետևել նախկինում, ինչ է տեղի ունեցել, չի բացահայտել նախկինում արված այդ կեղծ գործակները, կաշարքով լիցենզա ձեռք բերած ավիաընկերությունները, արտոնագիր ձեռք բերած, և իսկ օդաչուները ընդհանրապես մեղ չունեն, ասենք թե մեր օդաչուներին զրկել են թռիչներ իրականացնել, պատճառը այն է, որ դե խեղճ օդաչուները, որ աշխատանք չունեն, ովքեր որ կարողացել են տեղավորվել տարբեր ռուսական, ղազախական, վրացական, այս արմենիան կա, այդ վրացական ընկերությունն է, մի քիչ սխալ են ստեղ ներկայացնում, որ դա իբր հայկական ընկերություն է, վրացական ընկերություն է։ Հիմա այդ վրացական ընկերությունում աշխատանք ունեն մարդիկ, ես այդ օդաչուները մեղ չունեն, և երբ իրենց օգտագործում են որպես այսպես ապօրինի արկածախնդրային ինչ-որ բաների մեջ, Աֆրիկայում կլինի, թե հակամարտության ինչ-որ գոտիներում, սա ավելի շուտ ռուսական հետք ունի, որտեղ մեր օդաչուները և ավիացիայի հետ կապված մարդիկ բոլորն էլ անցել են այդ սովետական միության այդ ուսումնական հաստատություններ, կլինի Մոսկվայի ավիացիոն ինստիտուտը, թե Կիևի ավիացիոն ինստիտուտը, թե Ռիգայի ուսումնարանը, թռիչքային, թե Վորոնիժի ուսումնարանը, կամ և բոլոր այդ ավիացիայի հետ կապված մարդիկ դեռ սովետական միությունից, հետագայում Ռուսաստանի մարդկանց հետ կապված են, և օգտագործում են հիմա մեր հայ օդաչուների կամ ավիատորներին, օգտագործում են նաև նման վատ ապօրինի գործակների մեջ։ Դա վերահսկվել է այդ ամեն ինչը ժամանակ վաղուց, ասկում եք, նոր հանկարծ նոր ի հայտ է եկել։ Փոխանակ այս նույն կայքերը, որոնք որ վճարվում են ըստ երևույթի նախկին իշխանությունների կողմից, նախկին իշխանավորների կողմից, լավ կներ, որ իրենց բացահայտեն իրենց արած այդ, որ ոնց իրենք ավիրեցին ավիացիան, թվում Ռոբերտ Քոչյանից սկսած, ավարտելով Սերժ Սարգսյանով, ոնց ավիրեցին, և այս խեղճ աղջիկը վրա են բարդում ամեն ինչը իրենց արած մեղքերը։ Լավ, մենք այդ ամբողջ պատմությանը հնարավորինս էլի կանդրադառնանք, թե ինչպես է, որ երբ է սկսվել այս խնդիրները, ինչպես ենք եկել հասել այսօրին, բայց կոնկրետ իրավիճակի մասին խոսելով, դուք էլ նշեցիք, Տաթևիկ Ռևազյանն էլ ասաց, որ քաղաքացիական կոմիտեն չի զրկվել լիցենզիայից, և ընդհանրապես որևէ կարուտ չի կարող
մեր երկրի քաղաք ավիացիային եւ ընդհանրապես որևէ երկրի քաղաք ավիացիային զրկել իր իրավասությունները իրականացնելու հնարավորությունից եւ իրավունքից։ Այդուամենայնիվ Հայաստանում գրանցված ավիաընկերություններից ժամանակավոր վերցվել են դեպի Եվրոպա չվերթներ իրականացնելու թույլտվությունը։ Հայ երկու ընկերություններից վերցվել են։ Ընդհանրապես ի՞նչ պատճառներով են վերցնում այդ թույլտվությունները։ Ես մի քիչ առաջ նույն բանի մասին ասացի, դրանք զբաղված էին տարբեր ապօրինի գործողություններով, ես Եվրոպայի իրավունքն է, ինքը կարող է թույլ տալ կամ թույլ չտալ այս կամ այն ընկերությանը իր տարածքում քրիչներ իրականացնել։ Նույն ձևի Հայաստանը կարող է թույլ տալ կամ թույլ չտալ այլ ընկերությունների Հայաստանում քրիչներ իրականացնել։ Դա պետության, ես Եվրամիությունը դա միասնական մարմին է, ճիշտ է, բաղկացած է տարբեր երկրներից, բայց քաղաքականությունը այնտեղ այդ մի 20-ականի երկրների համար միասնական է եւ այդ հանձնաժողովն է, որ ստեղծվել է ըստ երևույթին, իսկ ինչ վերաբերում է սկզբից գրեցին, որ դա ԻԿԱՕ-ի գործարան, բայց ԻԿԱՕ-ն նման գործառույթ ընդհանրապես չունի, ԻԿԱՕ-ի որոշումները դրանք խորհրդատվական որոշումներ են, նա խորհուրդ է տալիս, թե հետևես լավա, չես հետևի, կենթարկվես որոշակի սանկցիաների։ Հիմա նույն բանն է Եվրոպան, եվրոպական այդ հանձնաժողովը, որ ստեղծվել էր եւ վերահսկողություն էր աուդիտ էր իրականացնում ոչ միայն Հայաստանում, տարբեր երկրներ, այդ թվում եւ Ռուսաստանում իրան թույլ չեն տալի, որ ինքը աուդիտ անի, այնտեղ մի քիչ ավելի բարդ հարաբերություններ են, բայց նույն աուդիտը արվել է նաեւ Վրաստանում, նաեւ Ուկրաինայում, այդ արևելյան Բելարուսիայում, արևելյան այդ գործընկերության շրջանակներում է դա արվել, դե վաղուցվանից է դա արվում եւ այս դիտողությունները արդեն չգիտեմ 15 թվականից ի վեր այս դիտողությունները կան եւ ոչ ոք չի շտկում։ Ըստ Ռևազյանի ասելու, շտկվել են սենց բանավոր կերպով առանց որևէ ապացույցների։ Իբր թե այդ դիտողությունները իրանք ընդունել են, շտկել են, բայց բանավոր առանց ապացույցների։ Հիմա Տաթևիկ Ռևազյանի մեղքը նրանումն է, որ ինքը չի կարողացել ներ հայաստանյան այս իրականությունը, ինքը չի խորությամբ չի դիապետում եւ ըստ երևույթի իրականին էլ ուզում են սաղ կուլա կուլան եւ կուժերն ու կուլաները ջարդել իրականին։ Լավ, հիմա ունենք դատապատճառները հասկանալի է։ Հիմա այս իրավիճակն ունենք հայկական քաղաքացիական ավիացիան արձագանքելու է եվրոպացի գործընկերների դիտարկումներին, որոշումը, չգիտեմ, արձագանքելու են իրենց կարծիքն են ներկայացնելու եւ այլն լսենք։ Այսքանով թերևս կարելի էր հարցը պարզաբանված համարել եւ սпасել այդ առաջիկայում կայանալիք նիստին Բրյուսելում, այն էլ հայտնի չի կայանա, թե չի կայանա այս կորոնավիրուսի պատճառով, բայց պարզվում է, երեք այսպիսի մի տեղեկություն ընկավ աչքովս, որ Արմենիա ավիաընկերության գլխավոր տնօրենի տեղակալը Սպուտիկ Արմենիայի զրույցում հերքել է Տաթևիկ Ռևազյանի հարցազրույցում հնչած հայտարարությունը։ Նրա խոսքով ոչ թե ավիաընկերություններն են զրկվել արտոնագրից, այլ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն չի անցել աուդիտը։ Նա հայտնել է, որ Արմենիա ավիաընկերությունը ստացել է միջազգային թրիշներ իրականացնելու արտոնագիր, բայց քանի որ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն ընկել է սև ցուցակ, այդ սերտիֆիկատը եւս դադարում է գործել։ Ես ոչինչ չեմ կարող ասել, չեմ կարողի իր ասացները մեկնաբանել։ Ես ասել եմ այն, ինչ ասել եմ, իսկ ես ուրիշների ասացները ես չեմ կարող մեկնաբանել։ Իրա կարծիքն է, ասում է դու ել ասա, հիմա այդ սկզբունքն է։ Ասես, չասես, հիմա դու ել ասա։ Նա ինքնակ էլ իրանց դրդապատճառներ ունեն, որ այդպես այդ ձևով են ներկայացնում։ Լավ, Եվրոպական հանձնաժողովը նախատեսում է 2020-ի մայիսի 12-ից 14-ը ընկած ժամանակահատվածում Բրյուսելում անցկացվելիք Եվրոպական անվտանգության թիմի նիստին լսումներին ներկայացնել գործակալության արձանագրած դիտարկումները եւ կոմիտեի պարզաբանումները, որին նրավիրված է նաեւ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Իսկ հնարավոր է, որ մենք մտնենք Եվրամիության տարածքում թրիշներ իրականացնելու արգելքի տակ գտնվող երկրների ցանկ։ Անախ գիտեք ինչ, ես ասեմ, որ մենք ավիաընկերություններ չունենք։ Այդ ինչ որ կան այդ ավիա, նախ Արմենիան դա վրացական ընկերություն է, հայկական ընկերություն չի։ Ինչ վերաբերում է Տարոն ավիան, երկու օթանավ ունի, ընդամենը գրանցված Հայաստանում, բայց Հայաստանում թրիշներ չի իրականացնում Հայաստանից։ Այսինքն այդ երկու ընկերությունների դեմ է այս ամեն ինչը տեղի ունեցել, որ ես սկզբից ինգելուցի սկզբից ասեցի ինչ պատճառներով։ Պատճառները ես չգիտեմ իրանց գործնեությունը, չեմ հետևել իրանց, բայց հետքը ժամանակին
եթե հետքի կայքը գիտեք, հետքը ժամանակին դրանց մասին լավ տեղեկացված ինֆորմացիան տվել էր։ Հիմա միգուցե հետքի այդ հրապարակումներից ելնելով կամ միգուցե իմ հրապարակումներից նաև ելնելով, իրանք այդ եզրահանգում են, բայց իրանք եկել են, տեղում են ամեն ինչ հետ ծանոթացել։ Ինձանից ոչ հարցազրույց են վերցել, ոչ ինձ հարցուփորձ են արել, այնպես որ ես այդտեղ կապ չունեմ այդ ամեն ինչի հետ։ Լավ, անձամբ ես։ Այս տարի նախատեսվում է նաև Հայաստանի և Եվրամիության միջև ընդհանուր օթային տարածք ստեղծելու մասին համաձայնագրի ստորագրումը։ Այդ համաձայնագրի նախապատրաստման մեկնարկը կտրվել էր 2017-ին Եվրամիության հետ Հայաստանի ՍԵՊԱ-ի ստորագրումից հետո։ Համաձայնագրով Եվրոպայի ողջ օթային շուկան կդառնա 1 ամբողջական և կարիք չի լինի առանձին-առանձին պայմաններ հստակեցնել։ Այս մասին նաև Ռևազյանն էլ էր խոսել։ Հիմա արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի կոմիտեի մասին այս զեկույցը, որի մասին որ մենք հիմա խոսում ենք, որը շատերը համարում են կարմիր քարտ, հարցականի տակ կարող է դնել Եվրամիություն Հայաստան համապատասխան համաձայնագրի ստորագրումը։ Ես չգիտեմ, գուշակ չեմ կարող ասել, դա կբերի դրան, թե չի բերի։ Ես մի բան կարող եմ ասել, որ եթե Ուկրաինան և Վրաստանը մասնակից են այդ նույն ընդհանուր օթային տարածքի այդ կոնցեպտին, դա նորմալ է, որովհետև և Վրաստանը և Ուկրաինան ունեն իրենց սեփական ավիաընկերությունները, դա այսպես ասած բաց երկնքի քաղաքականությունն է, որ բազմակողմանի, միակողմանի չի կարող, դրա մասին ես շատ եմ խոսել, որ միակողմանի չի կարող լինել բաց երկնքի քաղաքականությունը, առավել ևս, երբ դու ավիաընկերություն չունես սեփական։ Հիմա եթե մենք մեր սեփական ավիաընկերություններ ունենայինք ժամանակին, հետամուտ լիներ այս իշխանությունը կամ նախորդ իշխանությունները ուզենային, ոչ թե վաճառեին ամեն ինչ, տրվեին Ռուսաստանին, նայեք, մենք ոչ նավ ունենք, ոչ նավատորմ, ոչ գնացք ունենք, որ կարողանանք ուղևորներին, բեռներին տեղափոխել, ոչ էլ օթանավ ունենք։ Ասկենք, այս ամբողջ հույսը միայն մեքենաների վրա է, Հայաստան բեռների և ուղևորների համար, միայն մեքենաների և օտարների, օտար ընկերությունների, ավիաընկերությունների։ Հիմա նայեք, եթե եվրոպական ընդհանուր տարածքը ստեղծվում, Հայաստանն էլ մասն է դառնում, դա կնշանակի, եթե մենք հայկական ավիաուղիները լիներ, մենք կարող ենք, ասենք, Եվրոպայում ցանկացած քաղաքից ցանկացած քաղաք թռիչներ իրականացնել, դա կնշանակի։ Տեսեք, ինչ մեծ եկամուտներ մեր ընկերությունը, ճիշտ է, մրցակցությունը շատ մեծ է, բայց մենք ունենք համայնքներ, բաներ, որոնք որ շատ մեծ հաճույքով մեր անձնակազմերին կվստահենք, քան օտար անձնակազմերին։ Մենք շուկա ունենք, դրսում էլ, ներսում էլ, ինչի պետք է մեր քաղաքացիները թռնեն օտար ընկերությունների միջոցով, հենա մեր սեփական ընկերությունների միջոցով կթռնենք և շուկան չենք հանձնի։ Գիտեք ինչ, ավիացիան դա անվտանգության ինչ-որ մեխանիզմներից մեկն է պետության, ինչպես ասենք ատոմակայանն է, ինչպես չգիտեմ, ազգային անվտանգության կոմիտեն, չէ՞ որ դուք ազգային կամ կառավարությունը կամ ազգային ժողովը, դուք եթե դուք չեք տալի, չէ՞, ազգային ժողովը օտարները գան, ստեղ պատգամավոր դառնան և թելադրեն մեզ բան, իսկ ինչի՞ եք ավիացիայի ոլորտը տալի օտարներին։ Այդ սա անվտանգության կարևորագույն մեխանիզմներից մեկն է ավիացիան, ինչպես ոնց այս մարդիկ չեն կարողանում հասկանալ։ Օրինակ, այս կորոնավիրուսը, ես ինքնամեկուսացման և սահմանափակումների ժամանակ մենք կարող ենք բեռները ոչ թե լարսում լրվեին մեր մեքենան, այլ մենք օթանավերով կարող ենք այդ բեռները տեղափոխել, օգնությունը կարող ենք մենք տարբեր երկրներից այդ մեր բեռները բերել։ Հիմա տեսեք, ռադար, ֆլայթ ռադարով ես նայում եմ երկնքում ինչ ակատում, հիմնականում բեռնային օթանավեր են բոլորը, բեռներ են տեղափոխում, մեր սա սահմանները փակ են, բոլոր ամբողջ աշխարհում եք, բայց օթանավերը թռնում են ամենուր են, և հիմնականում բեռնատար օթանավեր կամ ուղևորատար օթանավեր, մենք շատ հանգիստ կարող ենք բեռնակիր դարձնել և բեռներ տեղափոխել գոնե այս իրավիճակում, մինչև կկարգավորվի ամեն ինչ։ Եվ այս անտարբերությունը մի քիչ անհասկանալի է, որ ներկայացնում է շատ թանկ հաճույք է սեփական ավիացիա ունենալ, չի ասեմ, 90-ական թվականին փրկել ենք այս երկիրը, ավելի
աննախադեպ իրավիճակ էր այս ժամանակ, եւ պատերազմ, եւ լրիվ շրջափակում, եւ էներգետիկ ճգնաժամ, եւ աղետի գոտի, պատկերացեք, այս բանը մենք հաղթահարել ենք։ Իսկ հիմա ինչա, 20 տարի մենք կարքին երկիրը ստեղծեցինք, տվեցինք այդ երկու թերուսներին, թերուսները ոչնչացեցին ամեն ինչ։ Ինչպես եղավ, երբ սկսվեց այդ ամբողջ պատմությունը ավիացիայի հետ կապված, մինչև հասանք այս օրը։ Ես ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ արդեն ասել եմ, դա սկսվեց 98 թվականին, երբ Ռոբերտ Քոչյանը ինքնին կարքեց նախագահ, այդ հեղաշրջումից հետո անմիջապես առաջի գործակները, եթե հիշում եք, եղավ կոնյակի գործարանը, Արմենիա հյուրանոցը, հայկական ավիաուղիները եւ Արմենթելը։ Այսինքն ամենաեկամտաբեր ոլորտները նա իրանով արեց։ Ոնց ասեմ, հիմա ես այսօր ապացույցներ չունեմ, որ իրենով ոնց է արել։ Դա որոշակի բաներ կան, քննություն հիմա գնում եմ, մի օր այդ դրամասն էլ կխոսի։ Առաջի հերթին վերացեց հայկական ավիաուղիները, Արաք Սավյանկերություն եւ Երևան։ Դա փաստ է, եւ կառավարության այդ 90 թվականի փետրվարին այդ որոշումը կար, ինքնա այդ որոշումը ստորագրել, ապօրինի որոշումը չի կարա մասնավոր ընկերությանը, ինքը զրկի գործնալությունից։ Հասկանեք, ամեն ինչը սկսվեց այդտեղից, հետո հայտնվեց Ոմն Բաղդասարը, որ ընդհանրապես կապ չուներ ավիացիայի հետ։ Բայց Սերժ Սարգսյանը իր մոտիկ կլուչնիկ ընկերոջը նվիրեց այդ ավիացիան։ Եվ ինչի վերացվեց դա, եւ ունեցանք 113Z Սոչի դեպքը, որտեղ ոչ մի վերահսկողություն չկար, պետականորեն ոչ մի վերահսկողություն չկար։ Խնդրեմ, դա Արմավյան սննկացավ, բնական էր, որ պետք է սննկանա, որտեղ դա կարմուշկան էր, հասկանում եք, այդ որոշ մարդկանց համար։ Արմավյան սննկացավ, հետո հետո էր Արմենիան, այդ ավանցուրիստները Տիգրան Սարգսյանի գլխավորությամբ բաց երկինք ստեղծեցին, ասեցին, եթե Վրաստան ասեմ 5 տարում էր այդ նախապատրաստումից, Վրաստան ուներ առնվազն 2 ավիաընկերություն գործող, Հայաստանը ոչ մի ավիաընկերություն, նոր ստեղծված էր Արմենիան էր, անմիջապես ռուսները դեմպինգ արեցին բաց երկինքի այդ բանի տակ, fake այդ հասկացողության տակ, որտեղ բաց երկինքը չի կարող միակողմանի լինի։ Տեսեք, Եվրոմիությունը բազմակողմանի է, չէ՞։ Ես գոնե ասում եմ, լավ, գոնե ԱՊՀ շրջանակներում բաց, թող Ռուսաստանը իր երկինքը բացի, բայց կյանքում Ռուսաստանը իր երկինքը չի բացի, որտեղ դու իր վասալային վիճակում ես գտնվում։ Ինքը քո շուկան ամբողջությամբ վերցրեց այդ ժամանակ, եւ էր դեմպինգ արեց սկզբից գնային, էր Արմենիային դուրս շպրտեց բանից, մրցակցությունից, եւ ընդհանրապես սնանկացավ էր Արմենիան, իսկ ինքը վերականգնեց իր հին թանկը գները։ Լավ, հիմա ինչ պետք է անել ըստ ձեզ։ Նախ պետք է ձեռնամուխ լինի եւ կանք պետք է ունենա այս կառավարությունը, վերջապես որոշի սկզբից պետակը, որտեղ սա ռիսկային բիզնես է, դա պետականորեն պետք է կանք ունենալ եւ ստեղծել այդ ավիաընկերությունը։ Նա սկզբից մի հատ վերահսկ հանձնաժողով ստեղծվի, թե ով ում պատճառով է այս ամեն ինչ ավիացիան այս վիճակում հայտնվել։ Մենք իրավունք չունենք, ոչ ծով ունենք, ոչ չգիտեմ, ոչ երկար գիծ ունենք աշխատող նորմալ, հասկանու՞մ եք, միակ բանը մեր հույսը ավիացիան է, եւ ոչնչացնել ավիացիան, այսինքն ավերակ դարձնել չի կարելի։ ԱՏԲ-ի մենք ինժեներներ ունենք, որ կարող ենք, մեծ ԱՏԲ-ն վերացվեց, ասում ես ավիատեխնիկական բազա, մենք էլ կարող ենք օտանավեր վերանորոգել, մենք պատրաստված ինժեներներ ունենք եւ այլն։ Գայել վերացրեցին ախր, իսկ օտանավականն էլ հատուկ նշանակության օբյեկտը տրվեց լրիվ օտար անձնավորության։ Ինչի մենք չենք կարող նույն օթանավականը նույն ձևի կառուցել, ինչա կառուցել որ Էրնեկյանը։ Մի հատ ապակից ժամանակակից սարայա կառուցված։ Ճիշտ է, հարմար է ուղևորների համար, քան են նախկինը, նախկինը շատ անհարմար է, որովհետև սովետական ժամանակ է կառուցված, Զվարթնոց օթանավականի կլոր շենքի մասին եմ ասում, եւ ուրիշ գաղափարախոսությամբ է նա, իդեոլոգիան ուրիշ է նրա։ Ես բանի մեջ չեմ մտնի, ինչքանով նա արժեք է, թե արժեք չի, հետարքին միայն ֆունկցիոնալ տեսակետից նա ինչքանով է հարմար ուղևորների համար։ Նոր շենքի իհարկե հարմար է, բայց ես գլուխ գովան, որ միացես շքեղ կառուցեն, կառուցեն, չի կարելի, դեռ սարայներ ամենտեղ էլ կառուցվում է հազարներով, Չինաստանում օրինակ հազարավոր նման օթանավականներ են։ Հիմա հիմնական հարցերից մեկը կարծես է ձեզ համար միանշանակ է, հա, որ Հայաստանը պետք է ունենա սեփական ավիափոխադրող։ Այո,
Պարտադիր պետք է ունենան։ Եվ դրա հիմնական հիմնադիրը պետք է լինի կառավարությունը։ Այս տարբեր հավելավճարներ, որ տալիս են, դա փոխարեն կարող են ստեղծել հավելանկերություն այդ հավելավճարները բաժանելու փոխարեն։ Ստեղծել, հետո մաս-մաս վաճառել, լոտերով վաճառել մասնաբաժինները տարբեր մարդկանց համար, իսկ դա ամենավստահելի բիզնեսը կլինի ժողովրդի համար, որտեղ ժողովուրդը մեծ հաճույքով կմասնակցի այդ բաց բաժնետիրական ընկերությունը ֆինանսավորելու գործում։ Ես համոզված եմ, անելու թեմայով դուք ամբողջական հայեցակարգ ունեք, հա՞։ Այո, ես գրել եմ, նույնիսկ կառավարությանն եմ հանձնել, բայց նրանք զրո արձագանք եւ առնամար են։ Երբ եք հանձնել դա։ Անցյալ տարի։ Հա, իսկ հիմա այս իրավիճակում նորից կարծեմ ինչ-որ առաջարկ ունեիք, հա՞։ Չէ, նույն առաջարկությունը ես ուղղակի հրապարակայնացրեցի, որովհետեւ երկար սպասեցի արձագանք կլինի թե չլինի, քանի որ չեղավ, ես հրապարակայնացրեցի եւ այդ ավիացիոն մասնագետները նա լավ նախաձեռնությամբ հանդես եկան, ասացին, որ մենք պետք է ձեռնամուխ լինենք, որ մեր սեփական ավիաընկերությունը ստեղծենք, ազգային փոխադրող, այսպես ասած, եւ ես ասացի, ես միանում եմ այդ գաղափարին եւ ներկայացեցի իմ վերջապես հրապարակայնացրեցի անցյալ տարի, ինչ որ ես ուղարկել էի կառավարությանը։ Այսինքն ձեր տեսակետից կարող ենք ասել, սա էլ ու ավարտենք, կարող ենք ասել, որ կառավարության եւ քաղաքացիայի կոմիտեի այսօր վարվող քաղաքականությունը ճիշտ ուղությամբ չի գնում։ Առանց ազգային ավիափոխադրողի ռոկոստերներով եւ այլն։ Սա թող օտար չեն ուզում ավելորդ ծախսել անել իբրտե։ Իրանց տեսակետից հիմնավորումը հետևյալն է։ Դե գիտեք, շատ թանկ հաճույք է սեփական ավիապարկ ունենալ, ասես առնվազն 100 կամ 200 օթանավ մենք պետք է կանենք, իսկ դա շատ թանկ արժի, մենք բյուջեից չենք կարող նման քիչ այդ դեպքում կառավարությունին չեք պահում, մեր բյուջեից իզուր տեղը այդքան 20 տարվա մեջ միայն վնաս է տվել այդ կառավարությունն ազգային ժողովն է։ Այդ վերացնեիք դա։ Հասկանեք, չի կարելի անվտանգության այս կարևորագույն գործիքը գործիքի վրա ինչ-որ խնայողություններ անել։ Խնայողեք ձեր աշխատավարձները, խնայեք կամ ձեր հավելավճարները, խնայեք ոչ թե կարևորագույն անվտանգության գործիքը վրա խնայեք։ Ես ինքը մի քիչ լավ չի ներկայացնում, որ ազգային փոխադրող ունենալը, բան, ընդհանրապես 3-4 պետություն կա աշխարհում, այնպես Սվազիլենդի նման պետություն, որ հեշտ է չի իրան, որ սեփական ավիաընկերություն ունի։ Նման Սվազիլենդին հեշտ է չինա Հարավ-Աֆրիկան Հանրապետությունում ինչ որ մի հատ անկլավ է, հա, ինքը Հարավ-Աֆրիկան Հանրապետության օթանավերով է թրիշը իրականացնում։ Իսկ մենք նորմալ պետություն ենք։ Ես նույն ժամանակին ասում եմ, մենք ու Վրաստանը ալյանս ստեղծենք, համատեղ, ինչպեսին է SAS, ես դեռ առաջարկություն ունեի, բայց դա 20-25 տարի առաջ էր։ Չգիտեմ, իմ կարծիքը դա է, որ մենք պարտադիր պետք է ունենանք մեր ազգային փոխադրողը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի 1993-96 թվականներին քաղաքացիական ավիացիայի ղեկավար Շահեն Պետրոսյանի հետ։ Հետևեք մեզ Արմդելի ԵՄԿ-ում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան եւ YouTube-յան ալիքներին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։